Բարի լույս։ Լավ եք զգում ձեզ։ Լավ, լավ, հոյակապ։ Արդեն քայլում եք հանգիստ։ Կարոտել եք առաջնորդարանը, գյումրեցիներին, Գյումրին։ 8 ամիս չեք եղել Սրբազան հայր Գյումրիում։ Բայց հիշում եք, չէ՞, ինչ պատվով պահեցին իրենց գյումրեցիները յոթ վերքը պղծելու օրը։ Գիտենք ձեզ արգելված է խոսել, բայց մի ուղերձ գոնե կունենաք, չէ՞։ Լավ եղեք։ Պինդ եղեք, ամուր եղեք։ Ուր ենք գնում։ Որ կողմն է մեքենան։ Էս կողմ։ Սրբազան հայր։ Հոյակապ, հոյակապ։ Այս պրոբացիան հատուկ ասես բաներ անում։ Մի խոսք ասեք գոնե ձեր հոտին։ Էլի լավ, ամեն ինչ լավ է։ Լավ է լինելու Սրբազան հայր։ Այո, իհարկե, արդեն լավ է։ Արդեն լավ է։ Իսկ ձեր ծառայակիցներին։ Իմ ծառայակիցներին իրենք ես բան չունեմ ասեմ, իրենք գիտեն իրենց անելիք։ Լավ է, Սրբազան ջան, պրոֆեսոր ջան, շնորհակալություն ամեն ինչի համար, ձեռդ պինդ, ձեռդ պինդ, նշտարը տեղը։ Դու էլ եգուր, գնալ եգուր։ Լավ եղեք։ Դուք էլ լավ եղեք։ Դուք ծեսերի մասնակցելու իրավունք ունեիք։ Իրավունք ունի պատարագներ անել։ Ոչ։ Առողջական վիճակի վերաբերյալ։ Առողջական վիճակը լավ է։ Հայր Իսահակ, ձեզ հետ խոսենք։ Ինչի՞։ Դե հիմա դուք եք կալանավորների հետ դուք եք աշխատում։ Ես բժշկի եմ եկել։ Ա, բժշկի եք եկել։ Ես կարծեցի որպես կալանավոր եք նաև կարողացել այստեղ գալ։ Դե մի բառ ասեք էլի, ինձ թվում է կկարողանաք ասել, այսօր շատ կարևոր օր է։ Ձեզ համար էլ, մեզ համար էլ անսպասելի են այս զարգացումները։ Աստված մեզ լավ կնա։ Եկեք համոզենք թող խոսի այս սուրբը։ Մի բան խոսեք էլի։ Մի համոզել։ Ինչի։ Եպիսկոպոսաց ժողովով գոնե, իհարկե դա ժողով չէ այլևս, թեթև ձեռքով, գիտեմ, թեթև Նիկոլ Փաշինյան թեթև ձեռքով դա վերածվեց ընդամենը հավաքի, բայց այդ հավաքն էր, որ կարող էր որոշել մի քանի եպիսկոպոսի ճակատագիրը, թե այդուհանդերձ ինչպես Գևորգ Սրբազանինը կարող է դա որոշվել նաև հենց Էջմիածնում։ Ժողովուրդ ջան, ես հասկանում եմ, որ դուք ամենքդ կարիք ունեք խոսքի, գիտեք չէ, որ մեծ պահքը սկսել է։ Ես ուժ կարողություն եմ մաղթում բոլորիդ, մեծ պահքի այս ժամանակահատվածը։ Այսինքն մեր իրականությունը չարը չեն կարող չարիքից խոսել։ Լավ գործածելու, արժանի կերպով դիմավորելու Սուրբ Հարությունը, գալիք է, գալիք է։ Ուղղակի չհարևանցեցի ժողովրդին։ Լավ, ուժ կարողություն ամենքից, խաղաղություն մեր մեծ տանը, ինչպես արդեն անդրադարձա, Զարա ջան, Աստված մեծ է, լավ կլինի։ Սրանք ամենածանր օրերն են, թե ավելի ծանր են սպասել։ Անշուշտ, աննախադեպ ծանր օրեր են, բայց մեր պատմությանը լավատեղյակ անձինք բոլորն էլ գիտեն, որ մեր կյանքի մեջ շատ ավելի ծանր օրեր են եղել։ Որքան էլ պահքի շրջան է, այս փուլում բարենորոգում անվան տակ սկսած գործընթացը ինքը հաջողություններ գրանցել է, ի վերջո եկեղեցիներ կան գրաված, որոնք այլևս հասու չեն օծյալ քահանաներին։ Չեմ կարող ասել ով ինչ է գրանցել, բայց մեր նպատակը բարին, լավը, գեղեցիկը առատացնելն է եկեղեցու, եկեղեցականի, եւ մենք լավահույս ենք, որ վերջ առաջ ուրեմն մեր մարդասիրությունը, մեր աստվածփնտրությունը հաջողությամբ է պսակվել։ Մինչեւ ընտրություններ հասարակությունը կգա մինչեւ վերջ սթափության եւ իրավիճակը հստակ կգնահատի։ Բոլորս էլ սթափվենք եւ մեզանում համերաշխության, խաղաղության միջավայրը գերակայի, գերակշռի։ Ուժ կարողություն ամենքիդ, շնորհակալություն։ Վերջը խոսեցի։ Ձեզ ենք շնորհակալ։ Աստված։ Շիրակի թեմի առաջնորդը դուրս գրվեց հիվանդանոցից եւ 8 ամիս, 8.5 ամիս կալանքում մնալուց հետո, երկու վիրահատության ենթարկվելուց հետո այսօր պրոբացիայի ծառայողների հետ միասին տեղափոխվեց Շիրակի առաջնորդարան եւ նա տնային կալանքը կանցկացնի Շիրակի առաջնորդարանում, թեմի առաջնորդարանում։ Նրան խոսել արգելված էր, միայն ուժ, կորով ու կամք մաղթեց բոլորիս։ Բարև ձեզ։